Ամերիկայում ոչ բոլորն են վստահում կորոնավիրուսի պատվաստանյութին, նաև առողջապահության համակարգի աշխատակիցները։ Օրինակ Ռոզլենդի համայնքային հիվանդանոցում բուժանձնակազմի 73%-ը հրաժարվել է պատվաստվել, թեև նախ բուժաշխատողները պետք է պատվաստվեին։ Մի տեսակ շատ արագ ստեղծեցին պատվաստանյութը։ Փորձագետները պնդում են, որ պատվաստանյութն անվնաս է, սակայն որոշ բուժաշխատողներ չեն վստահում պատվաստանյութին, բայց իրենց հիվանդներին հորդորում են անպայման պատվաստվել։ Ես ընդամենը լավ բուժքույր եմ, եթե բժիշկը ասում է, որ սա լավ է, դու էլ պետք է մի քիչ մտածես։ Աշխարհում կորոնավիրուսով վարակման դեպքերի թիվն անցավ 104 միլիոնը, մեկ օրում վիրուսից մահացել է 14,000 մարդ։ Վիրուսն արդեն հաղթահարել է 76 միլիոն մարդ, կովիդից մահացել է 2,264,000-ը։ Վարակակիրների օրական վարակման դեպքերի թվով առաջատարն աշխարհում շարունակում է մնալ Ամերիկան, 27 միլիոն վարակված, երկրորդ տեղում 10 միլիոնով Հնդկաստանն է, հաջորդում են Բրազիլիան, Ռուսաստանն ու Մեծ Բրիտանիան։ Նյու Յորքում ձյան պատճառով հետաձգվել են պատվաստումները։ Սաստիկ ձյունը փակել է փողոցներն ու բնակիչները չեն կարողանում գնալ բուժկենտրոններ COVID-ի դեմ պատվաստվելու։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։